Երեցների թեման, որը քննարկվեց, ինչ է տեղի ունեցել, ինչու որոշվեց նման բան։ Տեղի ունեցել հետեւյալը. պաշտպանության նախարարի հրամանը փոփոխվել է եւ փոխվել է ծառայության բնույթը։ Այսինքն այն շահարկումները, որ հոգեվոր ծառայությունը բանակում դադարեցվում է, ճիշտ չէ, բանակում կարող է շարունակվել հոգեվոր ծառայությունը, պարզապես նրանք պիտի ենթարկվեն զինված ուժերի բարեհոգեբանական գծով վարչությանը։ Ինչով էր խանգարում Մայր Աթոռին ենթարկվելը հոգևոր դասի։ Ես իմ բացատրությունը տվեցի, պատճառը որն է, մի բան կարող եմ ասել ձեր հարցին ի պատասխան, բանակում, զինված ուժերում չի կարող լինել երկակի ենթակայություն։ Շնորհակալ եմ։ Պարոն Պապիկյան, կան տեղեկություններ, մամուլում նաև քահանաներից մեկն է գրել, իմ անունը չեմ հիշի, որ կարգալույծներին առաջարկվում է 700 000 դրամով գնալ և գնդերից աշխատել։ Ես իմ աշխատավարձի չափ չեմ կարող ասել, բայց կարող եմ ասել, որ նախարարի հրամանը, որը մենք հրապարակել էինք, բացահայտում է, որ այո, մենք կարող ենք պայմանագիր կնքել Հայաստանում հայ առաքելական եկեղեցու հոգևոր կրթություն ունեցող սպասավորների հետ, որպեսզի նրանք ծառայեն և կատարեն իրենց առաքելությունը։ Աշխատավարձի մասին հիմա խոսել չեմ կարող։ Նկատի ունեմ, որ այդպես փորձում եք ներգրավել նրանց, որ ուրանան, այսպես ասենք, եկեղեցին այդ ենթակայությունները։ Դե եթե Հայաստանի Հանրապետությանը, զինված ուժերին, բանակին ծառայելը ինչ-որ մեկը ուրացում է համարում, դա իր անձնական գործն է։ Խոսքը աշխատավարձի չափի մասին։ Աշխատավարձի չափը, աշխատավարձի չափը նախ մեծ եք ասում, ես նման աշխատավարձի մասին տեղյակ չեմ, բայց բավարար աշխատավարձ կլինի, որը կտարբերվի նախկինում իրենց ստացածից։ Պարոն Պապիկյան, խնդիրն այն է, որ Դուք երկրորդ հարցն եք տալի, գուցե երրորդ։ Հստակեցնում եմ պարզապես։ Խնդիրն այն է, որ գնդերեցներին առաջարկվել է Փաշինյանի օրակարգին միանալ այդ գումարի դիմաց, այս է ասվում։ Սուտ է, նման բան չկա։ Պարոն Պապիկյան, դուք մասնակցում եք Ինչ արված է հրապարակային, ասում իմ հրամանը նույնիսկ ես բացել եմ, որ այս տարընթերցումները, հեքիաթները։ Այդ հրամանը շատ զուգադիպեց այդ գործընթացին։ Ուղղակի ասում եմ, որ դուք չեք կարող առանց կաթողիկոսի հետ համաձայնության այդպիսի հրաման տայք։ Հարգելիներս, Հայաստանում բոլոր ինստիտուտները աշխատում են։ Թող բողոքարկեն, թող դիմեն դատարան, եթե այդպես է։ Ես չեմ կարծում, որ այդպես է, ես համաձայն չեմ իրենց հետ։ Իմ բոլոր գործողությունները իրավաչափ են եւ տեղին։ Պարոն Պապիկյան, դուք մասնակցում եք վարչապետին ձեր կնոջ հետ։ Արդյոք ունեք տաղանդներ ու հաջորդիվ ձեզ այդ տաղանդները արտահայտելուց մեկում կտեսնենք վարչապետի շրջանակներում, եւ ասում են, որ դուք անլրջացնում եք պաշտպանության ոլորտը, երբ մասնակցում եք վարչապետին։ Կմեկնաբանեք ձեր մասնակցությունը վարչապետին։ Անկեղծ ասած, ես ավելի լուրջ հարց էի ձեզանից ակնկալում։ Ցավում եմ, որ նման անլուրջ օրակարգով են։ Չէ, ինչ տաղանդի մասին է։ Հարգելիս, մասնակցել եմ, ուզեցել եմ, որ մասնակցել եմ։ Տաղանդներ ունեք, որ հաջորդիվ, օրինակ, վարչապետի պես կարող եք Երբ կարտահայտեմ տաղանդներս, կտեսնեք։ Պարզապես Գևորգ Պապոյանն ասում է, որ ինքը կարողանում է լավ կլարնետ նվագել, դրա համար է երևի։ Ես երաժշտական տաղանդ չունեմ։ Պարոն Պապիկյան, լավ, լուրջ հարց տամ։ Շնորհակալ եմ։ Ես հարց չտվեցի, ես Շնորհակալ եմ։